Վերջին մի քանի ամիսների ընթացքում ամենակնարկված թեման իրականության է վերածվել պետությունը կաջակցի գյուղական բնակավայրերում բնակարան կառուցող երիտասարդ ընտանիքներին։ Որոշմամբ սահմանված կարգով երիտասարդի համարվում անհատույց պետական ֆինանսական աջակցության տրամադրման օրվա դրությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գյուղական բնակավայրերում վերջին 5 տարին 5 տարիների ընթացքում մշտապես բնակվող 18-ից 35 տարեկան ամուսիններից կազմված ընտանիքը կամ ամուսիններից մեկը մահացած եւ երեխա ունեցող, կամ ամուսնալուծված եւ երեխա ունեցող, կամ երեխա որդեգրած միայնակ անձի եւ որոշալ կատեգորիաների քաղաքացիները եւ ընտանիքները։ Այլ պայմաններ եւս կան։ Ծրագրում ներառվում է շնարական աշխատանքների մոտ 50%-ն ավարտած ընտանիքները։ Պետությունը նրանց մինչեւ 3 միլիոն դրամ կտրամադրի որպես անհատույց օժանդակություն։ Դրանից օգտվելու համար սակայն պոտենցիալ շահառուն բոլոր աշխատանքները պետք է կատարի օրենքներին եւ կարգերին համապատասխան, ունենա կառուցապատման համար անհրաժեշտ մի շարք փաստաթղթեր, թույլտվություններ, եզրակացություններ եւ այլն։ Վարչապետը մի կողմից ընդունում է, որ այդ ամենը անհրաժեշտ է, մյուս կողմից սակայն նպատակահարմար չի գտնում, որ այդ ամենի համար շահառուները վճարեն։ Եթե շենքի առաջին փուլը կատարված է, հաջորդ փուլի նախագծային աշխատանքները եւ սեսմիկայի եւ մնացած բաները ծախսերը իրականացնենք մենք, թե չէ վերջում այդ 3 միլիոնից հաստատ 1 միլիոնը թղթաբանության է գնալու։ Նիստի մասնակիցներն էլ առաջարկներ ունեին։ Ազգային ժողովի փոխնախագահն առաջարկում է շահառուներին տիպային նախագծեր առաջարկել, մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարն էլ առաջարկում է առաջնահերթության կարգով սահմանամերձ գյուղերն ընդգրկել ծրագրում։ Սա վերջնական չի, սկսում ենք աշխատանք եւ մինչև տարեվերջ մենք բազմաթիվ պրոբլեմներ ենք տեսնելու, խնդիրներ ենք տեսնելու եւ հնարավորություն ենք ունենալու արդեն 16 թվականի հունվարի 1-ից փոխել։ Նույն այդ 50%-ի ինչքանով է ճիշտ, նույն նախագծերի հետ կապված։ Այս ծրագրին գործադիրը կրկին կանդրադառնա առաջիկա ամիսներին, այդ ժամանակ հաստատված կարգի ուժեղ եւ թույլ կողմերը գործնական կիրառման արդյունքում ավելի տեսանելի կլինեն։ Մինչ այդ գործադիրի ներկայացուցիչներին ազգային ժողովում պատասխանատու հանդիպում է սպասվում։ Կառավարությունը 2015-2017 թվականների իր գործնեության ծրագիրը պետք է ներկայացնի խորհրդարանի դատին։ 15-17 թվականի ծրագիրը դա կառավարության գործնեության ծրագիրն է գործող, որը կազմվել է 2012 թվականի նախագահական ընտրություններից հետո հիմքում ունենալով հիմնականում նախագահի նախընտրական ծրագիրը, եւ մենք շարունակում ենք այս ծրագիրը, որովե արմատական փոփոխություններ չենք նախատեսում։ Պարզապես ժամանակի ընթացքում որոշակի խմբագրումներ են կատարվել ակնկալիքներում, մի դեպքում զգուշավորությունն է ավելացել, մեկ այլ դեպքում աճի ավելի արագ տեմպեր են կանխատեսվում։ Համախառը ներքին արդյունքի տարեկան 8-11% իրական աճ, ներդրումների ծավալի 10-15% միջին տարեկան աճ, ներմուծման նկատմամբ արտահանման աճի առաջանցիկ տեմպեր, 2000-ից ավելի նոր աշխատատեղերի ստեղծում, նվազագույն աշխատավարձի աստիճանական աճի ապահովում, գյուղատնտեսական համախառն արտադրանքի շուտ 10% միջին տարեկան աճ, էլեկտրաէներգիայի արտադրության տարեկան ծավալի աճ, այն հասնելով մինչև 400 միլիոն կիլովատժամ, երկրի էներգետիկ անվտանգության աստիճանի բարձրացում, վերականգնվող էներգառեսուրսների օգտագործման ընդլայնման եւ էներգիայի նոր պոտենցիալ սեփական աղբյուրների օգտագործման հիման վրա, լղը այցելող զբոսաշրջիկների թվաքանակի կայուն աճ, սոցիալական երաշխիքների տրամադրման գործող ծրագրերի պահպանում եւ նոր մեխանիզմների ապահովում, հատկացվող գումարների ավելացմամբ, միջին կենսաթոշակի չափի շարունակական ավելացում, ժողովրդագրական իրավիճակի բարելավում, ծնելիության ցուցանիշների աճ, պետական եկամուտների հավաքագրման մակարդակի աճ, պետական կառավարման համակարգի կողմից հանրությանը մատուցվող ծառայությունների որակի բարձրացում եւ վարչարարության բարելավում։ Այս ծրագիրը ոլորտ առ ոլորտ խորհրդարանականներին է ներկայացվելու առաջիկա լիագումար նիստին հունիսի 10-ին։ Նորեր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։